Ողջույն, պատվարժան հետևորդներ, այս ձևաչափով շարունակում ենք քննարկել մեր երկրի ներքին եւ արտաքին հիմնարար կարևորության հարցեր։ Նախորդին տեղի ունեցած սահմռկեցուցիչ այդ սպանությունից հետո բազմաթիվ տեսակետներ, բազմաթիվ վերլուծություններ եմ հասցրել ընթերցել, բայց հիմնարար մի քանի կարևոր արձանագրումներ պետք է անել խորքային հետևությունների համար, որովհետև առաջիկա գործընթացները մեր երկրի համար ունեն պատմական եւ ճակատագրական նշանակություն, որովհետև արտաքին քաղաքական, ներքին քաղաքական ահռելի, այսպես մարտահրավերների փունջ ունենք մեր երկրի առջև եւ դրանք հաղթահարելու համար հաստատապես տեղի ունեցածը եւ ընդհանրապես մեր երկրում քաղաքական մթնոլորտը ամենևին չի նպաստում այդ ծավալին եւ այդ մասշտաբներին, այդ իրողությունների եւ մարտահրավերների։ Ընդհանրապես քրեական աշխարհի ներթափանցումը քաղաքականության մեջ պետք է ասել, որ ամենածանր հարվածն է պետության ինստիտուցիոնալ հիմքերին, ինստիտուցիոնալ ակունքներին, որովհետև այն ըստ էության չեզոքացնում եւ վերացնում է օրենքի գերակայությունը ըստ էության փոխարինելով քաղաքական մրցակցությունը փողի ահաբեկման պայքարով մրցակցությամբ եւ պետական իշխանությունը դարձնում է հանցավոր հիերարխիայի գործիք։ Երբ գողական մտածողությունը մտնում է քաղաքականություն, այն սկսում է ղեկավարել ոչ թե օրենքներով, այլ գողական հասկացություններով, որտեղ որոշումները կայացվում են անձնական շահերի, փողի եւ վենդետաների հաշվեհարդարների հիմքով։ Այդպիսի համակարգում ավականին, դատարանը կամ խորհրդարանը, որոնք ունեն ընտրական ուրեմն ինստիտուտներ են, մարդիկ ընտրում են իրենց պատգամավորներին եւ ավականիներին, դրանք ըստ էության կորցնում են իրենց իմաստը, քանի որ իրական իշխանությունը տեղափոխվում է փողոցային օրենքների, գողական օրենքների տիրույթ։ Հայաստանի նորագույն պատմությունը անկախությունից հետո ցույց է տալիս, թե որքան վտանգավոր է այս երևույթը։ Մենք մինչև 98 թվական ունեցել ենք այդպիսի տարբեր շրջաններ, մակընթացություններ, գողական աշխարհի, գողական բարքերի եւ նրանց ներգրավվածության ամբողջ վտանգավորությունը մեր մաշկի վրա, պետության վրա զգացել ենք։ Եվ 98 թվականին հիշում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո նոր իշխանությունը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ հենց քրեական աշխարհի հետ սկսեց կառուցել իր իշխանության հիմքերը, իր իշխանության հենարանը, Հայաստանից արտաքսված գողականներին վերադարձնելով Հայաստան եւ նրանց փողոցային աջակցությամբ էլ ապահովելով իր ռեժիմի ընտրությունը եւ այնուհետև այդ ռեժիմի կայունությունը։ Դրան հաջորդեց արդեն պատասխան քայլը Ռոբերտ Քոչարյանի կողմից գողական աշխարհին, որը դրսևորվեց նրանց ինտեգրմամբ բիզնեսում, սկզբում, հետո արդեն քաղաքական կյանքում, քաղաքական կուսակցություններում, այս կամ այն գործիչը գործուղվեց այս կուսակցություն, այն քաղաքական ուժ եւ սկսեցին տարբեր նշանակումներ։ Մենք այսպես որ անդադ խոսում ենք օլիգարխ, հո դրանք օդից չեն ծագել, դրանք կոնկրետ ժամանակահատվածում հրավիրվել են Հայաստան, ներգրավվել են քաղաքականության մեջ, նրանց կոնկրետ հանձնարարականներ է տրվել մարդ սպանելու, մարդ առնելու, մարդ ահաբեկելու եւ դրանք հետո այդ մարդիկ վարձահատույց են եղել։ Իդեպ մենք շատ թաղապետեր ունենք, ավականիներ ունենք, ովքեր հենց իրենց ծառայությունների համար Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի համար վարձահատույց են եղել։ Եվ այսպես ձևավորվել է օլիգարխիայի ամբողջ այս պլաստը, այս շերտը հանցավոր կապիտալի եւ իշխանության սերտաճման հիմքի վրա։
Այսօր նույն այս process-ը նորից փորձում է վերադառնալ, գործի դրվել, նույն մեխանիզմներով եւ նույն նպատակներով։ Միջազգային փորձը փաստում է, որ քրեական ենթամշակույթի սողոսկումը, ներթափանցումը քաղաքականության մեջ ոչ միայն կոռուպցիայի, այլև արտաքին ազդեցության ճանապարհ կարող է դառնալ։ Իտալիայում օրինակ մաֆիայի դեմ պայքարը ցույց տվեց, որ հանցավոր խմբերը սկզբում վերցնում են տեղական իշխանությունը, հետո պետական որոշումների վրա ազդեցություն են սկսում գործադրել։ Վրաստանը մեր հարևան, շատ լավ կհիշեք 90-ականներին ինչ էր այնտեղ կատարվում։ Փորձեց կտրուկ նվազեցնել գողական, այսպես բարքերի գողական աշխարհի ազդեցությունը քաղաքականության վրա, պետության վրա, իսկ այնտեղ հյուսվածքների մեջ էին նրանք նույնիսկ ներթափանցել պետական հյուսվածքների։ Միայն այն ժամանակ դա տեղի ունեցավ, երբ միասնաբար պետությունը որոշեց կիրառել քրեական պատասխանատվություն, ֆինանսական աղբյուրների խիստ վերահսկում սկսվեց, թե ինչ փողեր էին ուրեմն ապահովում նրանց ազատ գործունեությունը Վրաստանի ամբողջ տարածքում եւ ամենակարևորը Վրաստանում տեղի ունեցավ բանտային համակարգի գողական այս ամբողջ համակարգի կոնստրուկտի ապամոնտաժում։ Միացյալ Նահանգներում օրինակ կազմակերպված հանցավորության դեմ պայքարը պետությանը հաջողվեց միայն այն պահին, երբ օրենքը թույլ տվեց ոչ միայն դատել հանցանքի համար, այլև ապացուցել հանցավոր կառույցի ամբողջ շղթան եւ կտրել դրա ֆինանսավորումը, ֆինանսական սնուցումը։ Հայաստանում գոյություն ունեցող քրեական ենթամշակույթի մասին օրենքը իհարկե կարևոր է եւ մենք ենք դրա հեղինակը եղել, նախորդ գումարման ազգային ժողովում ես դրա ջատագովներից եմ եղել։ Մենք շատ բուռն թեժ քննարկումներ ենք ունեցել, բայց մենք հիմա տեսնում ենք, որ գործնականում դա բավարար չէ քրեական գողական աշխարհի դեմ պայքարելու համար։ Այն սահմանափակվում է միայն վարքային դրսևորումներով։ Մինչդեռ քրեական ազդեցությունը հիմնականում արտահայտվում է ֆինանսական հոսքերի վերահսկմամբ, ընտրական մեխանիզմների մանիպուլյացիայով եւ տնտեսական կախվածությամբ։ Բացի այդ, օրենքը հաճախ չի կիրառվում կամ կիրառվում է ընտրովի, կորցնելով ըստ էության իր արդյունավետությունը եւ այստեղ պետք է հասկանալ ովքեր են այս իրողության համար, այս ընտրովի օրենքի կիրառման համար պատասխանատու գերատեսչությունները եւ ներքին գործերի նախարարությունում եւ դատախազությունում եւ ազգային անվտանգության ծառայությունում։ Առաջիկա ընտրություններում այս վտանգը ըստ էության կրկնապատիկ պետք է դիտարկել, որովհետեւ քրեական խմբերը փորձելու են օգտագործել փողը քվեարկությունը ամբողջությամբ վերահսկելի դարձնելու համար, ահաբեկելով տեղամասերում մարդկանց, մանիպուլյացիայի ենթարկելով քաղաքացիներին, սոցիալ-տնտեսական կախվածության միջոցով եւ միաժամանակ ծառայել որպես արտաքին ուժերի ազդեցության գործիք։ Այս ամենավտանգավորն է, քանի որ քրեական աշխարհը, գողական աշխարհը սերտորեն կապված է Ռուսաստանի պետական մարմինների հետ, անվտանգության մարմինների հետ եւ ազդեցության ցանցերի հետ, այն գողական աշխարհը դառնալու է Հայաստանում հիբրիդային պատերազմի գործիքներից բաղադրիչներից մեկը։ Այն ներգրավվելու է քաղաքական գործընթացների մեջ եւ ներսից եւ դրսից։ Գողականները եւ գողերը հիմա վխտում են Երևանի սրճարաններում եւ ռեստորաններում։ Սրա համար որևէ մեկը պատասխան չի տալիս, իբրև Հայաստանում քրեական ենթամշակույթի մասին օրենք կա։ Եվ մենք ճակատագրական ընտրությունների շեմին ենք։ Այս ամենին հակազդելու համար անհրաժեշտ է համապարփակ մոտեցում։ Պետք է ոչ միայն խստացնել քրեական պատասխանատվությունը, այլև կտրել ֆինանսական աղբյուրները, ապահովել ընտրությունների լիարժեք պաշտպանությունը, սահմանել օրենքով քաղաքական իրավունքների սահմանափակում հանցավոր խմբերի բոլոր անդամների համար եւ լուծարել այն համայնքային կառույցները, տեղական այն ավականիները, այն համայնքային իշխանությունը, որտեղ ապացուցված է հանցավոր ներթափանցումը։ Եվ այդտեղ ժամանակավոր կառավարիչ պիտի նշանակվի կառավարության կողմից։
Պետք է ուժեղացնել ֆինանսական թափանցիկությունը, վերահսկել քաղաքական քարոզարշավների ծախսերը, արգելել կանխիկի շրջանառությունը եւ երաշխավորել, որ պետական պաշտոնները չեն կարող զբաղեցնել հանցավոր անցյալ ունեցող անձինք, որովհետեւ վախճանը միևնույն է լինելու է ողբերգական եւ շատ տխուր։ Քրեական բարքերի, քրեական հասկացությունների, քրեական աշխարհի եւ քաղաքականության սերտաճումը միայն կոռուպցիայի եւ կամ էթիկայի հարց չէ։ Դա Հայաստանի ինքնիշխանության հարցն է, իրավակարգի հարցն է, ապագայի հարցն է, այնտեղ, որտեղ քաղաքականությունը ղեկավարում են գողական հասկացությունները, պետությունը դադարում է լինել ազատ եւ անկախ, վերածվելով ըստ էության արտաքին ազդեցությունների համար բաց խոպան տարածքի։ Հետևաբար այս երևույթի դեմ պայքարը պետք է դառնա պետական քաղաքականության, պետական ռազմավարության առանցքային ուղղություններից մեկը։ Օրենքի գերակայությունը վերականգնելու, իշխանությունը քաղաքացուն վերադարձնելու եւ ժողովրդավարական գործընթացները ժողովրդավարությունն ինքնին անշրջելի դարձնելու եւ այն անհրաժեշտ պաշտպանության տակ առնելու համար։